Սյան Ալինան և Աբրամյան Տիգրանը ձեր ծափահարությունները։ Այս զույգը, այս ուետը Սոֆի Մխեյանի թիմից էր։ Այդ դաժան որոշումը ինչ կկայացնի Սոֆին, ես խոսքը մեծ սիրով կտրամադրեմ Թաթային։ Թաթա, խնդրեմ։ Կարծես իրանք երկար տարիներ արդեն արտիստներ են, երգում են իրար հետ։ Ալի ասել այն ժամանակը, որ նրանք կացկացրել են ձեզ հետ, ձեր թիմերում, նրանց համար դա տարիներ էր իհարկե։ Իրանք ոնց որ աճել են սենց մեր աչքի առաջ, այսքան կարճ ժամանակ։ Ինչու՞ եք Տիգրանի փոքր, 6 տարեկան, որ եկավ կույր լսումների, փոքրիկ Տիգրանչիկը։ Բոլոր աշխատողները, ովքեր այս նախագծում աշխատում են, իմ կարծիքով ամեն ինչ արել են, որ այսօր կարծես մի փոքրիկ համերգ լինի։ Ես ինձ ամենայն դեպս տենց զգում եմ ոնց որ համերգում։ Թաթա, ում կընտրեիք։ Ուզում եմ ծրեմ, չի ստացվում։ Դժվար հարցը։ Ում կընտրեիք, Տիգրանին թե Ալինային։ Ալինային։ Ես Ալինան, որովհետև մի նոր վստահություն ունեմ, բայց մինեմ ուրախ ես։ Ալինա, դու ավակել ես երկու ձայն, բայց դա ոչ մի բան չի նշանակում, հասկանում ես, որովհետև դեռ Սոֆի որոշումը դեռ առջևում է։ Սոն, ճիշտ եմ ասում, մի քիչ ինձ Տիգրան ավելի հավատ։ Չգիտեմ, չեմ կարող, տեմբրը դուր է սեկա։ Եվ այսպես, Սոֆի, ով է այն մարդը, որը մնալու է քո թիմում, շարունակելու է քեզ հետ աշխատել, իսկ ով երթուղայինի 76 համարով կլքի այս տարածքը, և մենք նրան էլ չենք տեսնի համենայն դեպս այս նախագծումը։ Իսկապես նրանք փայլում էին բեմում, եկեք ծափահարենք նրանք։ Իսկ հիմա մի քանի վարկյան կենտրոնացիր և որոշիր, ով է հաղթող այս
դուետում։ Շատ դժվար է։ Անունը։ Ալինա։ Այս մենամարկում Ալինան մնում է նախագծում, Ալինան շարունակում է։